toujours ma tampoule. Յոթ մարդու կյանք խլած ողբերգական ավտովթարը տեղի ունեցել հենց այստեղ։ Նա ասում էր, որ գազելը ոնց որ գետնի տակից դուրս եկավ ճանապարհին։ Գազելին մոտիկ հնարավոր չէր դա։ Այս խաչմերուկը անիծված է։ Անիծված խաչմերուկ, մահաբեր վթարի ահա սարսուռ հիշողությունները։ Այդ կարգի ծանր դեպք չէի տեսել։ Դեմից լավ կամազը Գազելը դեպի սկսեց վառել։ Տեսա ուշք եկա, գետին մարդ կար վառել դեմ։ Ես չգիտեմ որտեղից եմ թռել։ Տեսանք այրված դիագներ հենց հասնելու պահին։ Չես ճանաչվի ոչ դեմքերը, ոչ սեռը։ Հիմա մի 10 օր սիրում բոլորը խելոք իրանց համար հանգիստ մտածելով, վախենալով, հիշելով վարում են 10 օր հետո մոռացան են տալիս նորից շարունակում են։ Նա սակի վրա պետք է կապվի, ոչ թե տեղադրվի իր ուղևորատար սրահով։ Բոմբը հետևը դրած մանես գալիս։ Նույնիսկ մարդ ինքը իր ուժերով իր սեփական մեքենան վերասարքավորում է։ Մեն զերո ես եմ, որ բան պետք է անում, զզբուզում ենք էլի։ Գազ եթե ես զզբում եմ միտեի փողում, հոտ է գալիս։ Գազի հոտով մեքենան գալիս է մեր մոտ։ Անվտանգության փխրուն երաշխիքներ, գազելների անսարքությունները որոշում են հոտառությամբ։ Հողովակը, որը որ բալոնից գնում է մինչև շարժից, ինքը գտնվում է միշտ բարձր ճնշման տակ։ 1 կիլոգրամից մի փոքր ավելի կշռող վթարային այս փական նորինակ 100 ամերիկյան դոլարին համարժե գին ունի ու ճիշտ օգտագործման պարագայում կարող է մարդկային բազմաթիվ կյանքեր փրկել։ Վաղը, ուղիղ ժամը 22-ին, Կիրակնորիա Հորիզոն, ողբերգությունների պատահական եւ օրինաչափ բաղադրիչների մասին։